Բարև ձեզ, առաջին լրատվականը շարունակում է իր աշխատանքը, տաղավարում կզրուցենք ԵԱՀԿ Վրաստանում սահմանային դիտորդական առաքելության եւ Ուկրաինայում հատուկ դիտորդական առաքելության նախկին աշխատակից եւ դիվանագետ Գարիկ Չիլինգարյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Չիլինգարյան, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Հայաստանում ԱՄՆ դեսպանը հայտարարել է, որ Լեռնային Ղարաբաղի Կարգավիճակը լուծված չէ, որ այն բաց է եւ որ այն մնալու է Մինսկի խմբի օրակարգում, որքանով է համարում հավանական ներկայիս ստատուս քվոյի պարագայում ներկայիս ստեղծված իրավիճակում, որ Մինսկի խումբը նորից կգ ցարքի։ Ես ցանկանայի, եկեք ինձ անենք տարանջատենք Կարգավիճակի հարցը եւ Մինսկի խումբը, չնայած տարօրինական միգուցե դա հնչում, քանի որ Մինսկի խումբը եղել է Կարգավիճակի մասին։ Այս պայն այո, ես տեսնում եմ հնարավորություն Մինսկի խումբը վերագործարկելու, բայց ոչ Կարգավիճակի շուրջ։ Եկեք համաձայնենք, ներկայումս շատ վաղ է խոսել Կարգավիճակի մասին։ Բազմից է ասվել, որ մենք ժամանակին, երբ որ ուժային ուժերի դիրքերից էինք, երբ որ արդեն միգուցե ուժերի դիրքերից չէինք, բայց ունեինք լծակներ, այսինքն ունեինք հողեր հետ տալու կամ բանակցելու ինչ-որ բան ունեինք, մենք այդ ժամանակ չկարողացանք Կարգավիճակի հարցը լուծել։ Հիմա խոսել Կարգավիճակի մասին շատ վաղաժամ է, եւ անգամ դրա մասին մի քանի անգամ արտահայտել է Ռուսաստանի նախագահը Վլադիմիր Պուտինը, որ Կարգավիճակի հարցը պետք է թողնել ապագայի համար։ Իրականում հիմա շատ ավելի պրակտիկ եւ ես կասեի հնարավոր լուծող հարցեր կան, որոնց շուրջ պետք է մենք կենտրոնանանք։ Այսինքն փուլային լինի։ Մենք տարանջատենք այդ խնդիրները, փուլ գնանք այդ խնդիրը։ Այո, բայց եթե մենք ընդունում ենք, որ Մինսկի խումբը ինչի մասին է եղել Կարգավիճակի։ Այո։ Այդ դեպքում հակասություն կա այստեղ, բայց հիմա ես օրինակ անձամբ առաջարկում եմ հաշվառվել, որ աշխատել եմ Ուկրաինայում, ասեք նույն Մինսկի գործընթաց կա Ուկրաինայում, նույն Մինսկի խումբ կա այնտեղ։ Բայց այնտեղի Մինսկի խումբը դա մի սուարյուն ունեցող կառույց է, այսինքն ունի աշխատանքային խմբեր, ենթախմբեր, պարբերաբար հանդիպում են։ Մեր դեպքում Մինսկի խումբը ինչ է եղել, 3 թոշակառու դիվանագետներ 3 համանախագահ երկրներից, բայց ես առաջարկում եմ, այսինքն ստացվում է հակասություն, հանում ենք Կարգավիճակը, ապա ինչի մասին ենք ուզում, որ Մինսկի խումբը վերաակտիվանա։ Բայց վերաակտիվանալու դեպքում ես առաջարկում եմ Մինսկի խմբին տալ մի սուարյուն կառուցվածք, այդ կառուցվածքի մեջ մտցնել աշխատանքային խմբեր, օրինակ հումանիտար հարցերով, ականաձերծման հարցերով, գերիների հարցերով, տնտեսական համագործակցության, ապա շատ հարցեր կան։ Եվ այդ պարագայում իդեպ դա շանս կլինի, որ Ադրբեջանը հետ կգա Մինսկի խումբ, քանի որ եթե Ադրբեջանը չեկավ Մինսկի խումբ, այսինքն հրաժարվել աշխատել, մենք ոնց ենք պատկերացնում Մինսկի խումբը, բացառված է, չէ՞, հնարավոր չի։ Այդ դեպքում Ադրբեջանին շանս կա բերել Սեղանի շուրջ նստածել եւ ընդհատում եմ ձեզ, եթե Ադրբեջանը շահագրգռված չէ վերադառնալ Մինսկի խումբ, ապա Ադրբեջանը շատ հանգիստ կարող է չկրտավոր սպանել Մինսկի խումբը, հայտարարել որ դուրս է գալիս Մինսկի խմբից, դեմ չի հիմա չի հայտարարել ման եւ ես չեմ կարծում լծակներ կան նրան վերելու, լծակներ կան վերելու բանակցությունների Սեղան, դե ես չեմ կարծում որ լծակներ, իրական տեսեք Ադրբեջանն էլ ասում որ Կարգավիճակի հարց չկա, հարցը փակված է։ Բայց միևնույն ժամանակ չի գալիս խմբը։ Բայց իհարկե իրենք հասկանում են, որ դա այդպես չի, Կարգավիճակի հարց կա։ Հիմա մենք գտնվում ենք այն փուլում ժամանակահատվածում, որ Ադրբեջանը հիմա չի խոսելու Կարգավիճակի մասին, բացառված է։ Բացառված է։ Եվ իրականում դա, տեսեք, ամենադժվար հարցը Կարգավիճակի հարցն է։ Հիմա մենք անում ենք ինչ, ամենադժվար հարցը բերում ենք ամենասկզբից ենք դնում եւ դրանով իսկ տորպեդահարում ենք ամբողջ գործընթացը։ Հիմա ես առաջարկում եմ Մինսկի խումբը, եւ միայն ես չեմ առաջարկում, Ռուսաստանի նախագահն էլ էր առաջարկում, Մինսկ Կարգավիճակի հարցը թողնում ենք ապագային։ Հիմա շատ հարցեր կա, որ պետք է անգամ դելիմիտացիա, դեմարկացիայի հարցը նույնպես կարելի է մտցնել Մինսկի խմբի շրջանակների մեջ, հասկանում եք, եւ այդտեղ ավելի շատ է շանսը Ադրբեջանը, որ կգա կնստի կխոսա Մինսկի խմբի շրջանակներում։ Հա ինքը հիմա տորպեդահարում է, հա ինքը հիմա համանախագահը գալիս է, ենթադրենք Հայաստան ամենաբարձր մակարդակի վրա են ընդունում Ադրբեջանում մի մակարդակ ցածր, դա էլ է վերաբերմունքի նշանավան, բայց ամեն դեպքում ուշ թե շուտ իրենք նստելու են այդ Սեղանի շուրջ։ Բայց Կարգավիճակի դեպքում, եթե մենք Մինսկի խումբը թողնում ենք նենց ոնց որ ինքը կա, միայն Կարգավիճակի շուրջ, Ադրբեջանը չի նստելու հիմա Սեղանի շուրջ, չի նստելու, բացառված է, եկեք հասկանանք դա, էլ դա որքանով է Ռուսաստանի շահերից բխում, փաստացի ես ձեզ բխում է Ռուսաստանի շահերից, որ Մինսկի խումբը վերագործարկի, ցեկոս նախնական այդպես հումանիտար ձևաչափերով կետ առ կետ, մինչև հետագայում կհասնի խնդիրը կամ գործ դիվանբաշխում, նկատի ունեմ Կարգավիճակին, այս ընթացքում պատակը վերագործարկելու է, որ Ռուսաստանն էլ
կարծում եմ շագերդված կլինի, քանի որ այդ հարցերը, որ ես թվարկեցի, հումանիտարական ազգացման եւ այլն, որ ես առաջարկում եմ մտցնել Մինսկի խմբի մեջ, բայց մտցնելով չէ, այսինքն պետք է ինքը կառույց ունենա, որ մենք մի սուայրուն տանք նոր մտցնենք։ Այդ հարցերը ես միայն Ռուսաստանի ուսերին են մնացել, եւ ես ցնա Ռուսաստանը շագերդված կլինի, որ դա մտցնի ինչ-որ մի շրջանակի մեջ, որտեղ ավելի հեշտ կլինի լուծել այդ հարցերը։ Չկարծեք, թե Ռուսաստանին շատ հաճելի է այդ հարցերով ականազերծման, հումանիտար, այսօր տեսեք ինչ են անում ռուս խաղապահները Ղարաբաղում։ Այսօր ռուս խաղապահները Ղարաբաղում զբաղվում են ջրամատակարարման, շինարարության, մի շարք հարցերով, որը իրենց ֆունկցիան չի, չկարծեք, թե դա իրենց շատ հաճելի է։ Իրենք ինձ թվում է, կուզեին դա կիսել ինչ-որ մեկի հետ այդ հարցերը։ Ռուսաստանը նաև ունի մեկ այլ խնդիր՝ ստեղծած ստատուս քվոն, այսպես ասած, ցեմենտել, պահպանել եւ միայն ժամանակ հասնել է արևմուտքի կողմից միակողմանի խաղապահ զորքերի այդ տեղակայման ճանաչման լեգիտիմությանը։ Տեսեք, միգուցե, ինչ ասեմ, պաշտոնապես Ռուսաստանը չհասնի դրան, կամ միգուցե եւ հաստի չգիտեմ, բայց այսօր իրականում նույն արևմուտքն էլ է ընդունում ոչ ֆորմալ լեգիտիմությունը ռուս խաղապահների ներկայությունը։ Արևմուտքը ընդունում է, որ եւ հասկանում է այդ քայլը, որ Ռուսաստանը արեց, հասկանում է նաեւ վերջերս իդեպ ազատությանը տված հարցազրույցում նախկին համալխարգներից մեկը նաեւ դրա մասին խոսեց, Քերիկավ անուն, որ ինչա բացատրում էր, ինչ արեց Ռուսաստանը, ինչի այդ պահին կանգնացրեց եւ ինչի մտցրեց զորք, քան եթե չմտցներ, լինելու էր, կներեք, մեղմ ասած էթնիկ զտում, դա մեղմ ասած, լինելու էր կոտորած։ Հասկանում եք, արևմուտքը շատ լավ հասկանում է, միգուցե ֆորմալ արևմուտքը դա հիմա չլեգիտիմացնի, չընդունի, բայց արևմուտքը հասկանում է, որ խնդիր չունի դրա հետ։ Ավելին ասեմ ձեզ, ես չեմ կարծում, որ արևմուտքը այսօր, որից է երկիր արևմուտքից պատրաստ է զորք ուղարկել Ղարաբաղ, այդ խաղապահ առաքելության այս պայմաններում, հասկանում եք, այս պայմաններում ոչ ենք պատկերացնում, ոչ Միսկի խումբ կա աշխատող, ոչ այս կա, ոչ այն կա, ոչ փաստաթուղթ կա, որևիցե, որը որ քննարկվում է այս պայմանագրի, ոչ մի բան չկա, ինչի շուրջ, այսինքն այդ դեպքում ո՞րն է լինելու ֆորմալ հիմքը, բազան արևմուտքի ինչ որ զորախումբ ուղարկելու Լեռնային Ղարաբաղ։ Դա իսկ ման հետ այդ խոսակցությունը անդրադառնալ դրա մասին խոսելն էլ ավելորդ է։ Եթե Ռուսաստան շահագրգռված է Մինսկի խմբի ձևաչափի վերագործարկմանը, եթե մենք տեսնում ենք, որ այդպես տրոհված տարբերակով Հայաստանն ևս այս փուլում ձեռնտու, եթե տեսնում ենք, որ Մինսկի խումբը ևս շահագրգռված է, որովհետև Մինսկի խումբը ունի հեղինակության վերականգնման խնդիր, որը խաթարվեց այս պատերազմով, ինչը ցույց տվեց, որ փաստորեն բռնի ուժով, ռազմական ուժով լուծում կա, ինչը ապացուցել է Ադրբեջանը եւ իր դաշնակից Թուրքիան։ Ապա խնդիրը ինչու՞մն է, որն է այստեղ հապաղման, որտեղից է գալի այդ հապաղումը ասցես։ Հապաղումը գալիս է նրանից, ըստ ինձ, որ մենք Կարգավիճակի հարցն ենք դնում կիզակետում։ Այդտեղից է գալի հապաղումը։ Հապաղումը գալիս է Ադրբեջանից։ Միսկի խումբը փորձում է ակտիվանա, տեսնում եք, այցելում են տարածաշրջան, Ռուսաստանը նշանակում է նոր համանախագահ, դա նշանակում է, որ Ռուսաստանը տեսնում է Մինսկի խումբը որպես կառույց, որը կարող է եւ պետք է ակտիվանա։ Դա այլ դեպքում չէր նշանակի նոր համանախագահ, այդ համանախագահը չէր գա տարածաշրջան, բայց այստեղ խնդիրը Ադրբեջանն է։ Խնդիրը Ադրբեջանն է, բայց Ադրբեջանն է նրա համար, քանի որ մենք ամենադժվար հարցը դրել ենք ամենակենտրոնում։ Եթե մենք այդ դժվար հարցը հանում ենք եւ տանում ենք ավելի հեռու, ապա տանում ենք ապագային։ Ինչպես իրականում ամիջապես պատերազմից հետո բոլորը ընդունում էին։ Սակայն Ադրբեջանը ևս նախապայման է դնում, որ պետք է Արցախի Կարգավիճակը փակված է, Ադրբեջանը դնում այդ նախապայմանը։ Եթե մենք սկսում ենք այդ գործընթացը, նշանակում է մենք ընդունում ենք Ադրբեջանի նախապայմանը, դելիմիտացիա, դեմարկացիա սկսելու գործընթացներում, Ադրբեջանի ամբողջականությունը ճանաչելու հարցում, Արցախի Կարգավիճակից հրաժարվելու հարցում։ Չէ, գնանք, այդտեղ դա այդպես չի, եթե մենք սկսում ենք, իդեպ ես կողմնակից եմ, որ մենք սկսենք դելիմիտացիայի, դեմարկացիայի գործընթացը, բայց դելիմիտացիա, դեմարկացիան մեզ շատ անհրաժեշտ է հիմա իրականում։ Ինչ քարտեզներով։ Ինչ քար, դելիմիտացիա, դեմարկացիան մեզ անհրաժեշտ է նախ կանգնացնել, չնայած այս պահին կարծես թե կանգնելա ադրբեջանական զինուժի առաջխաղացումը դեպի հայկական տարածքի խորքը, որը ես կոչում եմ, ու ես չէ, դա միջազգային պրակտիկայում այսօր արդեն ընդունված տերմին, այդ բորդերիզացիան, որը որ գետնի վրա եղած իրական վերահսկողության գիծը վերածում ես միջազգայինորեն ճանաչված սահմանի, ինչը տեղի ունեցավ Գեղարքունիքում երկուտեղ։ Նախ դա կանգնացնելու համար մեզ պետք է մտնել դելիմիտացիայի, դեմարկացիայի գործընթացի մեջ։ Երկրորդը, ի՞նչ է դելիմիտացիա, դեմարկացիան։
դելիմիտացիան բազմից ծա դրա մասին խոսվել, դա մենք սենյակում նստում ենք, որոշում ենք քարտեզները, որոշում ենք այդ գիծը, ոնց է անցնելու, դեմարկացիան արդեն հողի գետնի վրա այդ գիծը քաշում են ֆիզիկական, բայց դա այնպես պարս process չի, դա տարիներ է տևում, դա տարի, եթե ոչ տասնամյակներ, անգամ բարեկամական պետությունների միջև մտերիմ հարաբերություններ ունեցող նույն Ադրբեջան Վրաստան միջև այսօրս 30 տարի իրենք չեն կարողացան դելիմիտացիա դեմարկացիա, նույնը մենք Վրաստանը այդ միջև այսօրս չենք կարողացան, այսինքն դա տասնամյակ մեր դեպքում Ադրբեջանի մեր ու Ադրբեջանպես պետությունների թշնամական, դա ի՞նչ տարիներ, տասնամյակներ ա տևելու, հասկանում եք, մեզ նախ պետք է հիմա ժամանակ շահել, ամրապնդվել, մեր զինված ուժերը բերել կարգի, մեր սահմանը ամրապնդել, տեսեք, դուք մի քիչ առաջ նշեցիք ինչ քարտեզներով, հիմա ըստիս մենք սխալ ուղղություն ենք գնում, եթե ասում ենք, որ հաջախ կրկնում ենք խորհրդային միության սահմաններ, խորհրդային միության սահմաններ, դա ամենակրիտիկական սխալն է, իրականում տեսեք, ինչ է, այսինքն պետությունները վակուումի մեջ չեն լինում, չէ, պետությունները սահման են ունենում, բայց այդ սահմանը ինչի հետ են ունենում, հարևան պետության հետ, չէ, բայց այդ սահմանը դառնում է սահման, երբ որ մենք փոխադարձ ճանաչում ենք այդ սահմանը, չէ, հիմա տեսեք, մենք ու Ադրբեջանը միմյանց չենք ճանաչել, այսինքն նշանակում է սահմաններ չենք ճանաչել, եւ չկա, մենք սահման իրականում չունենք, եւ շատ սխալ է խոսել խորհրդային միության սահմաններից, եթե մենք խոսում ենք խորհրդային միության սահմաններից, ապա միանշանակ առաջացալու այո անկլավների հարցը, որը շատ կարևոր է, բայց եթե մենք հանում ենք խորհրդային միության սահմաններ հասկացությունը, մենք այսօր չունենք Ադրբեջանի հետ սահման, մեր սահմանները մենք հիմա նոր պետք է նստենք, հանձնաժողով ստեղծենք եւ ֆիքսենք նոր սահման Ադրբեջանի հետ միասին, իհարկե ես ենթադրում եմ, որ գործընթացում կլինի նաեւ միջնորդ, միգուցե եւ արբիտր միջազգային կազմակերպության տեսքով, բայց դա հիմա տեսեք, կարող ասեք, որ մարդիկ ավ մտածեն, որ դե որ ասում ենք խորհրդային միության սահմաններ, դա որովհետեւ ու ինչ որ երաշխիքա, որ գոնե այս գծից առաջ ադրբեջանցիները չեն գա, բայց տեսեք, ինչ են ադրբեջանցիները առաջ եկել Գեղարքունիքում, որտեղ մնացած բոլոր տեղերը մենք ունենք դիրքեր, ինչ իրանք առաջ չեկան Նախիջևանի սահման, մենք այնտեղ ունենք դիրքեր ամրապնդված, իրենք ոչ մի տեղ առաջ չեն գալու, միակ տեղը որ իրանք կարան առաջ գան այդ բորդերիզացիան անեն, ոնց որ մի կտոր երկու կտոր արեցին, դա Գեղարքունիքն է, այդ նոր սահմանը, հիմա ես պետք է ժամանակ շահել, արագ այդ սահմանը ամրապնդել ու նստել, այսինքն այսօրվա դեֆակտո խրամատներով, այսինքն մեր դիրքերով եղած սահմանը ֆիքսել որպես պետական սահման, եւ դեմարկացիա դելիմիտացիայի իդեպ ասեմ գործընթացում ինքը հենց չի անցնում, այդ հաշվի են առնվում, միակ քաղաքակիրթ աշխարհում հաշվի են առնվում շատ գործոններ, ժողովրդագրական, տնտեսական, մշակութային, ենթակառուցվածքային, կրոնական անգամ, հասկանում եք, օրինակ եթե մենք ունենք սրբավայր, որը իհարկե խոսքը չի գնում 100-ավոր կիլոմետրի, ենթենք մի 500 մետր ադրբեջանական տարածքի խորքում է այսօր, դա մեր սրբավայրն է, մենք բանակցում ենք, որ այդ 500 մետրը ասենց գից քաշվի մտնի մեր տարածքը, նույնը կարող է իրենք սրբավայր ունեն, օրինակ ես բերում եմ որպես կրոնական արգումենտ, էլի ֆակտորները, որը որ հաշվի առնում, եւ մենք պետք է նստենք այդ բոլոր ֆակտորները, այդ գործիքները հաշվի առնելով նստենք մշակենք նոր սահման։ Դուք նշացիք նաեւ Կարգավիճակի վերաբերյալ, որ եւ շատերն են դանդաշում, որ ձգձգվեց այս խնդիրը, ձգձգվեց ինչը պայթեց ավարտվեց պատերազմը, իսկ արդյոք այդ Կարգավիճակի հարցը, փողզիչումների հարցը Հայաստանի լուծելիքի եւ անելիքի տիրույթում էր, արդյոք այն չպետք է դիտարկել տարբեր ուժային կենտրոնների շահերի ազդեցությունների համատեքստում, թե ինչպես այն տեղի կունենար եւ այժմ էլ եւս լուծում չկա, որովհետեւ չկա արդեն հաստատված աշխարհակարգ եւ այն պետք է դիտարկել այդ առհասարակ հետխորթային այդ կորի համատեքստում այս հարավային Կովկասում։ Գիտեք, ես ճիշտ ասած մի քիչ կողմնակի չեմ, տենց համաշխարհային ուժեր, ուժային կենտրոններ, գիտեք, իրականում մենք այս 30 տարվա մեջ չենք կարել այն ինչ որ մեր անելիքներ, եւ դրա համար եկել ենք հասել ենք սրան, եթե մենք ժամանակին գնայինք կարգավորման, եթե մենք ժամանակին համաձայնվեինք, եւ ինչպես դա եղել է մեր պատմության ընթացքում բազմիցս, եթե մենք ժամանակին համաձայնվեինք ինչ որ մի լուծման, որը որ առաջարկվում էր, համաձայնվենք ու կստանանք որոշակի բան, որը որ մենք, ինչպես ասում եմ, մեր պատմության ընթացքում բազմից է եղել, մենք հետագայում չենք համաձայնվում ու հետագայում ստացենք շատ ավելի վատ բան, հասկանում եք, մենք 30 տարվա մեջ չգնացինք, մենք որթեգրեցինք ձգձգելու քաղաքականությունը եւ հույսերս դնելու ինչ որ մեկի վրա, ռուսի վրա, այլ ասած ուժային կենտրոնների վրա, բայց մենք ինքներս չենք արել մեր աշխատանքը, հասկանում եք, չէ՞ որ մենք այդ նույն տարածքները, որ վերցել էինք ժամանակին, մենք վերցել էինք
փոխանակելու համար։ Հա, հիմա կասեք, բայց չէր փոխանակում Ադրբեջանը։ Հա, չէր փոխանակում։ Հիմա իմ համար օրինակ այս պահին ամենակարևորն է Ղարաբաղը, եթե խոսում ենք Կարգավիճակի մասին, Ղարաբաղը հայկական պահել։ Եկեք, հասկանում եք, եկեք մեզ դնենք ռեալ նպատակներ, հասկանում եք, մեր ռեսուրսները, մեր կարողությունները գնահատենք ու դնենք ռեալ նպատակներ, հասկանում եք, գոնե մենք այս ժամանակահատվածում պահենք Ղարաբաղը հայկական։ Ի դեպ, Կարգավիճակի հարցի վրա մի բան եմ ասում, եթե Կարգավիճակի հարցը սենց տենց լուծվում է, այդ դեպքում ռուս խաղապանները դուրս են գալի այնտեղից։ Հասկանում եք, եթե մենք ուզում ենք ռուս խաղապանները մնան, դա նաև իջուտեղ պետք է կապվի Կարգավիճակի հարցի հետ, քանի Կարգավիճակի հարցը լուծված չի, եւ դա ամբողջ աշխարհն է հասկանալու, նույն արևոտքն է հասկանալու, ու ռուսներին ոչ մի ոչ բան չի ասելու։ Իհարկե գիտեն վերաբերմունքը երկու ժողովրդի միջև, Կարգավիճակի հարցը եթե լուծված չի, ոնց են դուրս գալու ռուսները։ Հասկանում եք, այսինքն մենք թողնելով ապագայի վրա Կարգավիճակի հարցը, մենք նաև որոշակի ձևով ապահովագրում ենք ռուսների մնալը այնտեղ։ Հասկանում եք։ Եվ շահագրգռում Ռուսաստանին։ Եվ շահագրգռում Ռուսաստանին։ Իսկ նույն Կարգավիճակի վերաբերյալ մի բան եմ ասում, չգիտեմ, ես վերջերս այնպես որ մենք զարմացնում ենք մեկ-մեկ, էլի փոքր երեխայի պես ուրախանում ենք, երբ որ արևմուտքից բանից լսում ենք, որ Կարգավիճակի հարցն ու Ամերիկայի դեսպանը, ինչպես նշեցիք, Կարգավիճակի հարցի մասին խոսում ենք, հարց տվել ենք Ամերիկայի դեսպանին, ինչ Կարգավիճակի հարցը։ Այդ հենց դա խնդիր է, որովհետև Կարգավիճակը տարբեր բան է, մշակութային ինքնավարությունից սկսած միջև տարբեր այլ պետության։ Եկեք մի հատ ուրախանում ենք միանգամից, ուրախանում ենք, բայց մեկ հասկանանք ինչ նկատի ունեն, հասկանում եք։ Դա էլ է հարց, չէ՞։ Դա էլ է հարց, ես շատ դժվար եմ պատկերացնում, որ հիմա որույս արմենցյան երկիր նույն միացյալ նահանգները պատկերացնում է, որ հիմա այս պահին այս հաղթանակից հետո, որ Ադրբեջանը գրանցեց, Ադրբեջանը կգնա մեր հայկական պատկերացման Կարգավիճակին, այսինքն կամ անկախություն կամ միացում Հայաստանին, ո՞ս կլինի տես բանը։ Եվ ի՞նչ է կարծում, այսինքն այդքան նաիվ մարդիկ են հիմա պետ դեպարտամենտում նստած կամ ֆրանսիական արտգործ նախարարություն, չէ՞։ Դրանից էլ հարց տանք, ի՞նչ կարելի է լավ իրավիճակը ստեղծվել նաև Գորիս Կապան միջպետական ճանապարհին, ոստիկանական անցակետը դրվել Ադրբեջանի կողմից, որը իրանական բեռնատարներն են կանգնեցնում, փաստաթղթերը ստուգում եւ անգամ արձերն $130 կարգի գումար ուզում անցնելու համար, ինչ խնդիր է երկարաժամկետ կտրվածքով ցես լուծում Ադրբեջանը այս հարցով։ Ես չգիտեմ ճիշտ ասած, ըստ իս Ադրբեջանը Ադրբեջանին այդ քայլին դրթեց, բայց չունենք, իրենք չեն թաքցնում, նաև ռուսներին են բողոք ներկայացրել պարսկական այդ բեռնատարների մուտքը Լեռնային Ղարաբաղ։ Ես մի քանի օր առաջ նայում եմ Ադրբեջանի նախագահի օգնականի Պարսկաստանի դեսպանի հետ հանդիպման գրառման մասին, կոմենտներում տեսնում եմ, որ մեղա դրանքներ անգամ, որ նավթային այդ ցիստերնաներով նավթի պարսկական բեռնատարները, այդ նավթատարները զենք են մտցնելու ծեղել Լեռնային Ղարաբաղ, դա ադրբեջանական տեսակետն է։ Ուզում ասեմ, իրենց անհանգստացնում է դա։ Միգուցե դա էր պատճառը, որ այս անցակետը դրեցին, բայց իրենց լուծումը ես չեմ տեսնում, ես չգիտեմ։ Իրականում, եթե մենք ընդունում ենք, որ այդ հատվածները ադրբեջանինն են, ապա ça լրջագույն մարտահրավեր է Հայաստանին։ Ապա լեգիտիմ գործողություններ է իրենց գործողություն, եթե դա իրենց, այսինքն եթե մենք փաստորեն պարսկական Բեռնատարը մտնում է Ադրբեջանի տարածք, չէ՞։ Եվ իրենց հարկային օրենսգրքով եւ այլն, այդ ամեն ինչը նախատեսված է, եթե տենց է, տենց է։ Հայաստանը անելիք է այս հարցում, արդյոք։ Ես չգիտեմ, ճիշտ ասած, ես դժվարանում եմ, բայց մենք պետք է նախատեսենք այսպես բան։ Դե հիմա ամենահեշտ անելիքը նոր ճանապարհ կառուցելն է։ Ինչ ասեմ։ Դա տնտեսական առումով, լոգիստիկ առումով, իսկ քաղաքական առումով։ Այսինքն քաղաքական առումով ինչ նկատի ունեք։ Քաղաքական առումով այս խնդրի լուծումը ըստ ձեզ արդյոք անցակետերի այն դրված անցակետը հիմա այդ նույնն է, որ ասեք, ինչի Պարսկաստան-Ադրբեջան սահմանին դրված է անցակետ։ Իրանց սահմանն է դրված անցակետ։ Կամ վաղը միսօր եթե մենք կարգավորենք հարաբերությունները հետ աստված ինչքան հնարավոր շուտ եւ դելիմիտացիա դեմարկացիա անենք անցակետ ալինելու սահմանին։ Իսկին դրա քաղաքական ես ցեղավոր շատ տնտեսական հարցին ուշադրություն կդարձնեի։ Քաղաքականը դա հիմա իրողություն է, նույնպես ասում եմ, մենք դա պետք է նախատեսենք, դա պետք է հասկանանք, որ պես մի բան լինելու է։ Հասկանանք, Ադրբեջանը հիմա ամեն ինչ փորձելու է, այսպես հագիս չի տալու, հասկանում եք, այսպես միշտ մեզ դրա համար հիմա նույն այդ բորդերիզացիան, որ ասում եմ, դա ամենավտանգավոր բանն է։ Իդեպ ես թոդված էի գրել մի քանի ամիս առաջ եւ շատ վատ կանխատեսում էի արել, որ եթե մենք չկարողանանք հիմա ինչու մի բան անենք, թեկուզ համաձայնվելու այդ հանձնաժողովի աշխատանքին շուտ, բայց այն պայմանը, որ ադրբեջանական զորքերը վերադառնան իրենց ելման դիրքեր
նույն այդ սև լճի տարածքից դուրս կամ բան, եթե մենք դա թողեցինք ու իրենք առաջ խրամատը, առաջ կառույցը այդտեղ ստեղծեցին, ամրապնդվեցին, վերջվել է անհնարին է լինել այդտեղից հանել, ես հիմա մտավախություն եմ, որ այո, այդտեղից էլ անհնարին է լինել իրենց հանել։ Եվ ամիսօր երբ մենք բանակցենք այս դելիմիտացիա, դեմարկացիայի շրջանակներում նոր սահմանը, հենց այդպես էլ գնալու է սահմանը։ Սակայն եթե մենք այսպիսի բաներ էլ կան, ենթադրենք ձեր ասած տարբերակով Հայաստանը նշում է, որ Կարգավիճակի հարցը թողնում ենք մի կողմ, փուլ առ փուլ ենք մոտենում այս փաստաթղթի իմպլեմենտացիային, Ադրբեջանը հայտարարում է, որ ոչ, բոլորը ամբողջովին միանգամից ենք անում։ Չէ, դե ես համաձայն չեմ։ Տեսեք, հիմա մենք ականատեսենք այս բազմությունս եւ Ադրբեջանը համաձայն է։ Եկեք ընդունենք, չէ, Ադրբեջանը դες բան չի ասելու, Ադրբեջանը չի կարա, չէ, չընդունի, որ կա ականազերծման խնդիր, կա հումանիտար խնդիր, կա, չգիտեմ, ես խնդիր, այն խնդիր։ Նաև ընդունենք մի բան, որ հիմա այս դեռ այդ էյֆորիկ շրջանն է Ադրբեջանի, մենք միգուցե դեռ հələ ինչ-որ ժամանակ տեսնենք, որ իրանք տենց ինչ-որ բաներն ասում, բայց ու՞ց եմ ասում, իրենք էլ են հասկանում, որ այո, կա Կարգավիճակի հարց։ Կա։ Եվ մնացած հարցերն էլ կան։ Ես չեմ կարծում, որ Ադրբեջանը տենց կտրուկ ասելու, այսինքն ինչ ասելու է, չէ, կամ Կարգավիճակի հարցից հրաժարվում եք, նոր մտնում եմ Մինսկի խմբի շուրջ ինչ-որ բան խոսում։ Այո, մենք հիմա Կարգավիճակի հարց չենք բարձրացնում, ոչ մեկ դրանից չի հրաժարվում, բայց հարցը թողում ենք ապագային, ինչպես նորից եմ ասում, նույն Ռուսաստանի նախագահն է ասում, բայց հարցեր կան կոնկրետ։ Նույն այդ անցակետերին շատ հարցեր կան։ Ո՞ս կարա Ադրբեջանը խուսափի այդ հարցերից։ Այդ խնդիրներ են, որ պետք է լուծվի, հասկանում եք։ Համենայն դեպս դա շատ ավելի, այդ դեպքում շատ ավելի հեշտ է Ադրբեջանին բերել, մտցնել Մինսկի խմբի վերագործարկման գործընթացի մեջ, քան եթե մենք առաջ ենք քաշում Կարգավիճակի հարցը։ Հասկանում եք, Կարգավիճակի հարցը առաջ քաշելով մենք իմոր դեժավի ու առաջանում, մենք ոնց որ թե նորից հետ են գալի նույն այդ 30 տարվա ժամանակաշրջանին, այսինքն ավելիված ստատուս քվոյով։ Չգիտեք ոնց, հասկանալով, որ այդ հարցը այս պայն անլուծելի է, կարծես էլ ինչ-որ ձև են գտել ձգձգելու sense, հասկանում եք, նորից ձգձգելու, բայց գիտեք, ձգձգելը շատ վտանգավոր բան է հիմա։ Տեսեք, պատերազմի ավարտից ամիջապես հետո ընդունեք, որ ինչ-որ տպավորություն էր, որ վերջ, ես ամեն ինչը տեսակ վերջացավ, հիմա Ադրբեջանը հարցերը լուծեց իր, ասես մի քիչ խաղաղվի, եսա չգիտես ինչ, բայց նկատեք, վերջի շրջանում մենք նորից մտել ենք ցածր ինտենսիվության կոնֆլիկտ, հիմա կոնֆլիկտը շարունակվում է, բայց ցածր ինտենսիվության, ոնց որ եղել է 30 տարի, այսինքն նորից սահմանի վրա զինվորներ են զոհվում, նորից կրակոցներ, ոնց որ 30, մենք նորից մտանք նույն այդ գետը, այդ մոդալիթի, ասենք ասած անգլերենով ասած, մեջ, հասկանում եք, այդ է շատ վտանգավոր։ Մենք պատերազմի ընթացքում մեր կորցրած մեր զոհերի մասին ենք խոսում, թիվ ենք ասում, բայց եթե նստեք հաշվեք 30 տարվա մեջ ամեն տարի մենք ինչքան զինվոր ենք կորցրել սահմանին, մենք ավելի շատ զինվոր ենք կորցրել այդ 30 տարվա մեջ, քան ստե պատերազմի ընթացքում։ Հիմա մենք նորից մտնում ենք նույն գետը, հասկանում եք, ախր դա։ Բայց եթե մենք վերում ենք Կարգավիճակի հարցը առաջ, ու այսինքն տուպիկային իրավիճակ ենք ստեղծում, այսինքն այդ բանն ենք անում։ Պատային իրավիճակ։ Պատային իրավիճակ, ինչ է եղել է նախկինում։ Ու եթե նախկինում դա չի ստացվել լուծել, ո՞նց ենք մենք հիմա պատկերացնում լուծումը։ Շնորհակալություն, պարոն Չիլինգարյան, մեկնաբանություն եւ այս նոր հետաքրքիր տեսակետի ու գործողությունների պլանի վերաբերյալ։ Ես հիշեցնեմ, որ տաղավարում զրուցում էինք ԵԱՀԿ Վրաստանում սահմանային դիտորդական առաքելության եւ Ուկրաինայում հատուկ դիտորդական առաքելության նախկին աշխատակից դիվանագետ Գարիկ Չիլինգարյանի հետ։ Գլխավոր իրադարձություններին շարունակեք հետևել առաջին վերատվականի եթերում։